Հունվարի 10-ին ոստիկանության կենտրոնական բաժնում հաղորդում էր ստացվել, որ Մաշտոցի պողոտայի տերմինալներից մեկից փորձել են գողություն անել։ Բաժնի քրեական հետախույզները օպերատիվ միջոցառումներ ձեռնարկելով պարզեցին գողության փորձը կատարած անձանց ինքնությունը։ Հունվարի 15-ին կասկածյալները հայտնաբերվեցին Մաշտոցի պողոտայում և բերման ենթարկվեցին ոստիկանության կենտրոնական բաժին։ Երևանի բնակիչ 28-ամյա երիտասարդն ու 34-ամյա տղամարդը տվել են խոստովանական բացատրություններ։ Հետագա միջոցառումներով փաստական տվյալներ ձեռք բերվեցին, որ բերման ենթարկվածները գողությունները գողության փորձեր են արել նաև կենտրոն վարչական շրջանի այլ վճարային տերմինալներից։ Դեպքերի հանգամանքները պարզվում են, կատարվում է քննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։